իսկապես հիասքանչ արտադրությունն է։ Եվ շատ գիտեք, եթե դեմս չես նվիրել։ Բայց իսկապես հիասքանչ արտադրություն ունեք։ Եվ հիմա գիտեմ, մի քանի հիմական արտադրողներ, որոնք իսկապես եւ ես շատ եմ օգտագործում, գիտեք, որպես նվեր գործընկերներին, հայկական թեյը, հայկական մեղրը, դա գինին բնականա, կոնյակը բնականա, բայց նաեւ մյուս արտադրություններ ունեն, հիմա այս թեյերը եւ որակը եւ գիտեք, եւ փաթեթավորումը եւ որակը եւ համը, ամեն ինչը հպարտությամբ նվիրում եմ ու գիտեմ ինչքան լավ ազդեցություն ունի։ Շատ զգացված եմ, շնորհակալ եմ քննատականի արժանանում։ Դեսպանի գործի ձեր մասն եք կատարում։ Այո, շնորհակալություն։ Շնորհակալություն։